contre mobilisation générale. Nous sommes en guerre. Մարտիկ առաջի օրերին ընդհանրապես չեն հարգե տունը մնալու խնդրանքը, երբ որ փակվեցին բարերը ու ռեստորանները, մարտիկ վերցրեցին իրանց պիկնիկները ու գնացին դեպի գետապ կամ այգիներ ժամանակ անցկացնելու, այդտեղ կարիք եղավ ավելի խիստ մեջ ու միջոցներ ձեռնարկելու. Այն մարդիկ, որոնք չեն ենթարկվել, կոպիտ ասած, ու դուս են եկել առանց այդ թղթի, ճիշտ է, գնացել են հաց առնեն կամ դեղ առնեն, բայց առանց այդ թղթի 135 եվրոյի տուգանք են պարտավորված ծերամուտքը. Այսօր նորից տեղեկություն եմ ստանում Մարսելում ապրող ընկերներիցից, որոնք աշխատում են ուրիշ տեսակ կառույցներում, որ իրանց դիմել են, որպեսզի իրանց արձակուրդները վերցնեն, որպեսզի կարողանան վճարվեն մինչև հունիսի սկիզբ, ինչքան տարօրինակ դիսոնանս է դուրս գալիս, սկզբից ապրիլի 2-ից իմ համար, հետո ապրիլի 15, հիմա արդեն որոշ մարդկանց առաջարկվել է մինչև հունիսի 30 արձակուրդ վերցնել, որպեսզի իրանց վճարների հարցը լուծվի։ Չէ՞ որ այս մարդիկ են աշխատում, բայց ապրելու միջոց դի հայթայթ են։ Շատ մարդկանց համար իրական փորձությունը, թե իրենք ինչ են անելու իրանց ազատ օրերից, տեսեք, ես օրինակ չեմ կարա հեռավորության վրա աշխատեմ, այսինքն իմ օրը նրիվ իմ տրամադրության տակ է ու հարց առաջանում 24 ժամ քո Փարիզում, ինչպես հայտնի է, տները անչափ փոքր են, որտեղ մեծ վարձելու կամ առնելու հնարավորություն հազվադեպ մարդիկ ունեն, ուրեմն այս փոքր տարածքի մեջ ինչով պետք է մարդը զբաղվի իր ամբողջ օրը ու հարցականա քանի շաբաթ կամ քանի ամիս։